Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը շարունակում է ապատեղեկապություն տարածել։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները ժամը 12:00-ից 13:50 և հետագայում նաև 17:00-ից 18:00 կրակ չեն բացել հայ-ադրբեջանական սահմանագոտու արևելյան և հյուսիս-արևելյան ուղղությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Բաքուն պաստորեն շարունակաբար լարում է իրավիճակը։ Նպատակը իհարկե ռազմական բախում հրահարելն է, որը Բաքվի համար լեգիտիմ հիմք է ստեղծելու էլ ավելի խորը մխրճվել հայկական խորքը, վատագույն դեպքում փորձել կտրել մեղրին, իսկ մինիմալ խնդիրների հասնելու դեպքում գրավել նոր տարածքներ։ Այս սրացումներին Ալիևը գնում է իմանալով, որ նոյեմբերի 9-ի երկկողմ հայտարարությունը հիմնական միջնորդ կողմը, Ռուսաստանի Դաշնությունը, ոչ մի պարագայում չի միջամտելու իրավիճակին, չի հնչեցնելու անգամ քաղաքական գնահատականներ, ուր մնաց զորք ուղարկի Հայաստանի Հանրապետության զինված ուժերին օգնության։ Ալիևը ավելին հարցակման հող է նախապատրաստում հենց այն փուլում, երբ ավարտվում է Եվրամիության դիտորդական առաքելության ժամկետը Հայաստանում։ Իդեպ այսօր հայտնի դարձավ, որ Եվրամիության դիտորդները ժամանել էին Գորի Ստեփանակերտ ճանապարհահատվածի արգելափակոցի մոտ որոշակի դիտարկումներ արել ու հեռացել, տեղում աշխատում էին Ֆակտոր TV-ի մեր գործընկերները։ Կադրերը հիմա ձեր էկրաններին է, դիտենք մի դրվակ ու անցնենք առաջ։ Ինչևէ, դիտորդները արգելափակոցից այն կողմ անցան ընդամենը մի պահ լուսանկարելու համար հայկական կողմում կուտակված մեքենաները, սակայն այսօր նաև հայտնի դարձավ, որ քաղաքական խորհրդակցությունների նպատակով Երևան է ժամանել ընդհանուր անվտանգության և պաշտպանական քաղաքականության և ճգնաժամերի արձագանքման գծով եվրոպական արտաքին գործողության ծառայության գլխավոր քարտուղարի տեղակալ Չարլզ Ֆրայսը, Հայաստանի Հանրապետությունում Եվրամիության պատվիրակության հաղորդագրության համաձայն։ Նախատեսված են հանդիպումներ Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարության հետ, քննարկելու երկկողմ հարաբերությունների օրակարգի հարցեր, այդ թվում համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի իրականացումը։ Իդեպ, քիչ առաջ հայտնի դարձավ, որ Փաշինյանը արդեն ընդունել է Եվրամիության պաշտոնյայի հետ քննարկել է Հայաստան-Եվրոպա-Միության Եվրոպական Միության Միություն համագործակցության վերաբերյալ հարցեր։ Նախորդ հանդիպմամբ Փաշինյանը ընդունել է նաև Մեծ Բրիտանիայի գաղտնի հետախուզական ծառայության ղեկավար Ռիչարդ Մուրին։ Զրուցակիցները քննարկել են հարավային Կովկասի տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին վերաբերող հարցեր։ Սա այս հաղորդագրությունը շատ անսպասելի էր, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք նախապես չգիտեինք, որ Հայաստանը ժամանելու Մեծ Բրիտանիայի գաղտնի հետախուզական ծառայության ղեկավար Ռիչարդ Մուրը։ Ինչևէ, այլ մանրամասներ չեն հայտնվում այս հանդիպումից, ինչը տրամաբանական է։ Ինչևէ, եվրոպացի պաշտոնյաները նպատակ ունեն հայ գործընկերների հետ քննարկել Եվրամիության դիտորդական առաքելության ներդրումը, ինչպես նաև հնարավոր հետագա քայլերը։ Կողմերը կանդրադառնան Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման ուղղված Եվրամիության ջանքերին։ Պարզ ասած, արևմտյան քաղաքակիրթ աշխարհը հողի վրա, թե դիվանագիտական քաղաքական ճակատում Հայաստանի Հանրապետության կողքին է աջակցելու այս բարդ խնդիրների լուծմանը, որը ազերիները մոգոնեցին օդից իրական գործընթացներից բոլորին շեղելու համար։ Այս կերպ ռուսներն ու ազերիները նպատակադրված են հասնել հայկական կողմի թուլացմանն ու պարտադրել զիջումներ։ Այդ զիջումներից ամենաառանցքայինը մեղրի միջանցքն է, որը ձեռնտու է և ռուսներին, և թուրքերին, և ադրբեջանցիներին։ Ու քանի որ Մոսկվայում վստահ էին, որ պատերազմի ավարտից հետո Հայաստանն այնքան թուլացած կլինի, որ հոժարակամ կհանձնի ռուսներին մեղրի միջանցքը, դիմացը աղերսելով անվտանգություն ու պաշտպանություն, Կրեմլը նախաձեռնեց այս միջանցքային ֆարսը, սակայն նպատակներին ռուսները չեն կարողանում հասնել, հաշվի առնելով աղետալի իրավիճակ ուկրաինական ճակատում։ Այս պահին ոչ Հայաստանի, ոչ էլ Ադրբեջանի նստեղության բավարարել չի հաջողվում։ Չի հաջողվում նաև պարտադրել ռուսներին ու ադրբեջանցիներին, մնում է կիրառել միայն մի գործիք՝ տերորի լեզուն։ Լեզու, որին այս կողմերը, այս երկու կողմերը տիրապետում են գերազանցությամբ ու բազմից են ապացուցել, որ այդ ոլորտում իրենք անգերազանցելի են։ Սակայն անկեղծ լինենք, ինչ քայլերի կարող են գնալ այս երկու պետությունները Հայաստանից ստանալու առավելագույնը, որտեղ է կարմիր գիծը, մտքում պահելով հոկտեմբերի 27-ը։